Ողջույն հարգելի մարզասերներ։ Օրեր առաջ Առոշանյան Մեդիա Սպորտ Նյուզը տեղեկացրել էր, որ հոկտեմբերի 2-ին Նորվեգիայի Ֆյորդե քաղաքում կմեկնարկի ծանրամարտի աշխարհի առաջնությունը։ Այժմ ձեզ ենք ներկայացնում հայ ծանրորդների մրցելույթների ժամանակացույցը։ Աշխարհի առաջնությունում Հայաստանի հավաքականից առաջինը մրցահարթակ դուրս կգա Գառնիկ Չոլակյանը։ Հոկտեմբերի 3-ին Երևանի ժամանակով 21:30-ին նա կմասնակցի 60 կիլոգրամ քաշային տղամարդկանց A խմբի պայքարին։ Հոկտեմբերի 5-ին ժամը 21:30-ին 71 կիլոգրամ քաշային տղամարդկանց պայքարի A խմբի մրցապայքարին կմասնակցի Գոռ Սահակյանը։ Մեր ծանրորդը Եվրոպայի կրկնակի չեմպիոն է, աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր։ Հոկտեմբերի 7-ին ժամը 19-ին 88 կիլոգրամ քաշային տղամարդկանց պայքարին կմասնակցի Սուրեն Գրիգորյանը։ Նա ևս կմասնակցի A խմբի պայքարին։ Հոկտեմբերի 8-ին ժամը 19-ին 77 կիլոգրամ քաշային կանանց B խմբի պայքարին կմասնակցի Աննա Ամրոյանը։ Հոկտեմբերի 10-ին ժամը 21:30-ին 110 կիլոգրամ քաշային տղամարդկանց պայքարում ելույթ կունենան Եվրոպայի չեմպիոն Գարիկ Կարապետյանը և փոխչեմպիոն Սիմոն Մարտիրոսյանը։ Սիմոնը նաև աշխարհի կրկնակի չեմպիոն է, Եվրոպայի կրկնակի չեմպիոն, Օլիմպիական խաղերի կրկնակի փոխչեմպիոն։ Գարիկ Կարապետյանն էլ Եվրոպայի կրկնակի չեմպիոն է։ Եվ վերջապես հոկտեմբերի 11-ին ժամը 18-ին հարթակ դուրս կգա գերծանր քաշային աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն, օլիմպիական փոխչեմպիոն Վարազդատ Լալայանը։ Նա քաշային կարգի գլխավոր ֆավորիտն է և կփորձի դառնալ աշխարհի կրկնակի չեմպիոն։ Առոշանյան Մեդիա Սպորտ Նյուզը հաջողություն է մաղթում բոլոր հայ ծանրորդներին։ Մեր բոլոր հայ ծանրորդների ելույթները կգտնեք Առոշանյան Մեդիա Սպորտ Նյուզի յութուբյան ալիքում։ Լինենք հայկական սպորտի կողքին միասին։